Երեքշաբթի 10 ապրիլ 2018-ի երեկոյան նորին Սուրբոձություն դեր Արամ առաջին վեհապար Հայրաբեդին այցելեց Եվրոպայի եգեացիներու խորհուրդ ներգայացնող բարձրաստիճան պատվիրագությունը բաղկացած հետևյալ անձերեն. Քրիստոֆեր Հիլ եպիսկոպոս, նախակա խորհրդի, Մետրոպոլիտ Էմանուել ու Կարին Բերստրանդ եպիսկոպոս, փոխնախակահներ և դոկտոր Հայկի Հյութենեն ընդհանուր կարդուղար։ Այցելության նպատակներ իմանալ նորի սրբության տեսակետը ընդհանրապես միջին արևելքը հուզող խնդիրներուն շուրջ։ Հայրաբեդը իր մտածումներն ու արժևորումը փոխանցեց ներկաներուն, հատկապես շեշտելով եգեացիներու միջև գործակցությունը ամրապնդելու, անոնց գրթական ու ընկերային ծրագիրներուն օժանդակելու և քրիստոնյա իսլամ քոյակցությունը ամուր հիմերու վրա տնելու անհրաժեշտությունը։ Ան նաև առաջարկեց միջին արևելքի և Եվրոպայի եգեացիներու խորհրդներու միջև գործակցությունը ավելի ծավալելու հրամայականը։ Հայտնենք, որ Հանդիպումին ներկայեցին Պերիոտեմի առաջնորդ Կերաշնոր Դերշահան Արքեպիսկոպոս Սարգսիսյան և Միջեգեացական Հարաբերության Սվարիչ Հոգեշնոր Դերհրանտ Վարդապետ Թահանյան։ It is a great privilege for me to be here in the home, the center of the Armenian diaspora. Ինձի համար մեծ բադիվ է գտնվել այս տունին, տսպիրկայության գետվանին Անտիլյասի մայրավանքի մեջ, ինչպես նաև ուրախություն է հանդիպում ունենալ Արամ Կաթողիկոսին հետ և անոր հետ երկար ու շինիչ զրույցում ունենալ իմ գործընկերներուս հետ միասին։ Փոխառներով վեհապարին բարերը, կուզեմ ասել, որ Եվրոպան և Միջին Արևելքը ունին նույնանման հարցեր, խնդիրներ ու մարտահրավերներ։ Եվ այս իմաստով կարևոր է իրարու հետ կապի մեջ մնալը, տեսակետներ փոխանակելը և գործակցիլը, որովհետև քրիստոնյաներ անգախ իրենց բաժանումներուն մեկ ընտանիք են։ Այս իրողությունը չի շեշտված այնքան, որքան ներկա պատմության մեջ 21-րդ դարում, ուր քրիստոնյաները պետք է մտերիմ ըլլան վկայության, ծառայության, ինչպես նաև Աստուծո թակավորության հրճակման օրինակին մեջ։ Գաղութենք դերունական աղոթքը հայերենով, անգլերենով կամ այլ լեզվով, որպեսզի Աստուծո թակավորությունը կա երկրի վրա, ինչպես որ է երկինքի մեջ։ Եվ այս է եկեղեցիներուն խորքը։ Մենք այս պատճառով այստեղ ենք, այս քերեսիկ երեկոյան Բեյրութի մեջ, բաժնելով մեր պատմությունները իրարու հետ և վայելելով հյուրասիրությունը Կաթողիկոսին Catholicos. Վեհապար Հայրաբեդին է դիրենց ունեցած երկար հանդիպումենի հետ քյուրերը այցելեցի մայր դաջար, սրբոցնահատակած մադուր և Հայաստանի Հանրապետության հայրամյակի հուշագոտող և իրենց խոր դպավորությունը բաժնեցին ներկա միապան հայրերուն հետ։